Բարև ձեզ, ժողովուրդ, գտնվում եք Վագեմ Սալիկում։ Մենք այսօր խաղում ենք Minecraft 1.21 վերսիան։ Այ, ասում եմ 1.21, 20 վերսիան։ Մենք հիմա կանգնում ենք ծառ, որ սարքենք կիրկա։ Ստոմա հերիք է։ Կվարձնենք վերստակ։ Կդնենք այստեղ, կսարքենք կիրկա։ Եվ սկսենք այստեղ փորել, որ քար վերցնենք։ Բայց ոնց հասկանում եմ, քար կա արդեն։ Կներեք, ես մի քիչ հիվանդ եմ, մի վայրկյան։ Ժողովուրդ ջան, քանի որ քար քանդելը մի քիչ ձանձրալի կլիներ, համար ես հավաքեցի 35 հատ քար։ Մենք հիմա բարձրանանք վերև։ Որտեղ եմ վերստրա կսարքենք կիրկա։ Կսարքենք մեզ թուր և տապոր։ Սենց։ Մենք ինձ թվում է, արդեն կարող ենք ստեղից գնալ։ Ինչքան կով տենեմ, սպանելու եմ, որ ուտելիք տա։ Ինչի՞ չէ, նաև մենք օպիտ հավաքենք։ Եթե ունեք ուրիշ մտքեր, կարող եք գրել կոմենտներում, եթե ասենք կուզեք կոսքի car parking, գրենք կոմենտում, ես անպայման կնկարեմ։ Եվ ուրիշ խաղեր, եթե ցանկանում եք, անպայման գրեք։ Թվում է շատ չբարձրանան։ Շախտա, ինձ թվում է շախտան հիմա մեզ համար շատ վտանգավոր է, չունենք ոչ ուտելիք, ոչ բրոնյա, մեզ այնտեղ շատ հեշտ կլինի սպանելը։ Եթե կուզեք նույն վիժիվանյան լինի ընկերով, անպայման կոմենտներում գրեք, ես կնկարեմ ընկերոջս հետ։ Նրա ալիքի անունը Ավգեմս է։ Մտեք բաժանորդագրվեք և իր երկու վիդեոների տակ դրեք ձեր լայքը և մեկնաբանություն գրեք։ Եթե ես վիդեոն անջատեմ հիմա և հենց նոր բան լինի, ես անպայման կմիանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, մենք հիմա տեսնում ենք ոչխար, կսպանենք։ Ես հավաքել եմ մի քիչ ծառ։ Բարձրանանք այստեղ։ Կոմենտներում անպայման գրեք ձեր սիրած խաղը։ Եվ եթե ցանկություն ունեք, ես անպայման կխաղամ։ Քանի մենք գնում ենք, դու իջիր ներքև և դիր քո լայքը, գրիր մեկնաբանություն և պատպիսացիա եղիր։ Մենք ստեղ շատ լավ շախտայի նման բան գտնենք։ Մենք կարող ենք հավաքել այս ուգլը, այսպես ասած, ներողություն, որ մի քիչ հիվանդ եմ։ Եթե կուզեք one block, անպայման իջեք մեկնաբանություններ և գրեք ուզում եմ one block, ես անպայման կնկարեմ։ Եվ կարող է այստեղ գտնեմ ժելեզա, շատ լավ կլինի։ Բայց մեզ պետք է լույս։ Զոմբի ձեներ եմ լսում, դա շատ վատ է։ Կրիպեր։ Եվ մեզ 100 հոգով սպանում են։ Մեռա ժողովուրդ ջան։ Հա, երա։ Չեմ հասկանում այս խաղի հետ ինչ է կատարվում։ Եթե ուզում եք, ես միացնեմ սախրանիտ ինվենտար, որ մեր վեշերը չկորի, անպայման գրեք կոմենտներում մի վայրկյան, գտնեմ որտեղ է։ Իսկ թվում է հիմա է միացնեմ, մի վայրկյան գտնեմ ու միանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, ես չկարողացա գտնել, բայց ես վիդեոն կանջատեմ և կգտնեմ։ Մենք և ոնց տեսնում ենք, մութ ընկնում է, իսկ մենք չունենք ոչ մի, սենց ասած, վեշ։ Եկեք լույսը բացվի, միանամ ձեզ, հա։ Այ, ժողովուրդ ջան։ Համարյա մեռնում ենք։ Մենք հիմա կսպանենք այս ոչխարին, որ մեզ կտա բուրդ և միս։ Եվ կարող ենք արդեն գնալ այստեղից։ Ձկներ կան։ Կարող ենք նաև ձուկ որսալ։ Ես հիմա այստեղ կսարքեմ մեզ փետ, վերստակ։ Կդնեմ այստեղ, կսարքեմ սրանից և կսարքեմ կերկա։ Որ քանդենք քար, սարքենք թուր։ Շուտ է պարկեն վերջանում մեզ մոտ։ Ժողովուրդ ջան, ես հիմա կսպանեմ այս ձկներին, բայց դելֆին չէ, այս սրանց։ Ես կսպանեմ և այնտեղ տեսնում եմ տրիզուբեցով զոմբիներ, հա, որը ինձ հեսա կսպանեն։ Մի սրտիկ ա վրես, եթե ինչ-որ բան չուտեմ ես հենց հիմա, կմեռնեմ։ Մեզ շատ արագ քար ա պետք, որ սարքենք արդեն պեչք, հա։ Եվ ես էլի մեռա։ Արի ես չեմ կարող լավ խաղամ, թե լավ, ողջույն ժողովուրդ ջան։ Մենք նույնպես կգնանք այդտեղ և կվերցնենք մեր ինստրումենտները։ Հուսանք էլի այդ զոմբիները մեզ չեն սպանի, հա։ Ձուկ ունենք ստեղ, ամեն ինչը ունենք, ուղղակի այս զոմբիները ամեն ինչ հարամում են։ Կարող ենք չենք կարող դաժե ստրուզը վերցնենք։ Իհարկե արքան է վերցնում, ճիշտ է, նա փեդի է, բայց գանք այստեղ, հա։ Վերցնենք կերկան և քանդենք քար։ Ահա։ Մինչ ես քար եմ քանդում, դու դիր քո լայքը, բաժանորդագրվիր և սեղմիր անպայման զանգակին, որ իմ նոր վիդեոները դու բաց չթողնես։ Եվ ես հիմա կքանդեմ այսքանը։ Ինձ թվում է հերիք է պեշկայի համար։ Էս մեր մոտի ձուկը ժարի տանենք, որ արդեն մի վայրկյան, ժողովուրդ ջան, ես գնամ էլի ձուկ որսեմ ու գամ։ Ժողովուրդ ջան, մենք հիմա ուղևորվում ենք, ես ընտերից վերցրեցի իմ վեշերը և փախա ուղղակի, որովհետև զոմբիները սպանում են անդադ։ Ինչ արի։ Այդպես կողմ սպանեմ, որ տա մեզ կոժա։ Այդ կոժայից մենք պատրաստենք մեզ բաներ, նագրուդնիկ, բան, հա։ Ոնց սա դնենք այստեղ, սա այստեղ, սա այստեղ։ Մենք հիմա կքանդենք քար, որ սարքենք մեզ վեշեր, բայց մինչև քար քանդելը եկեք սենց ինչ-որ բան անենք, հա, կոշիկ սարքենք։ Ժողովուրդ ջան, մենք հիմա կքանդենք այս քարերը։ Չգիտեմ, խի մի բլոկից ընկնում եմ, կյանք ա տանում։ Լավ։ Իդե մենք ունենք արդեն կոժի կոշիկներ։ Եկեք քանդենք քարը։ Ես մեզ սարքենք վեշեր, հա։ Պայման գոյատևենք այս տեղ։ Մենք հիմա կքանդենք մեզ մի քիչ ծառ։ Թվում է հերիք է այսքանը, կսարքենք լիքը պալկաներ, վերցնենք սրանի, սրանի, կդնենք առաջին սլոտի վրա, սենց կանենք, ինձ թվում է գնանք արդեն այս կովերին խոզին հավին սպանենք, սպանեցինք սրան, վերցնի կոպիտը, եկեք սպանենք խոզուկին, կստացի, այս քանի 5, հավիկին սպանենք, թվում է ուղևորվենք արդեն ուղիղ, միտեղ չմնանք շատ երկար, քանի մութը չինգ է, ու գտնենք բան, ոչխար, որ սարքենք մեզ կռավատ արդեն, հա, վախնա կռավատի։ Եկես խոզին սպանենք, այնտեղ ես ոչխար տե, հա։ Բայց ինչ գույն էր, չգիտեմ, սպիտակ, շատ լավ է։ Մենք ունենանք միս, համ կրավատ, էլի ոչխար։ Սրանք սպանում զուտ ուտելիքի համար։ Եվ կարող ենք այս թեյքը ուտել։ Եթե ուզում եք այսպես երկար վիդեոներ, անպայման գրեք ձեր կարծիքը։ Եթե ուզում եք կարճ վիդեոներ, գրեք կոմենտներում։ Բայց անպայման դրեք ձեր լայքը և բաժանորդագրվեք։ Կարող ենք նույն բանը խաղալ one block-ով։ Ինձ թվում է վաղը արդեն կդուրս գա one block-ի սերիա։ Ինձ թվում է գնանք այ ֆրացինք, ֆրացինք ու եկանք մեր այն մի անգամվա մահացած տեղը, հա։ Սենց կգանք թաքուն զոմբիներից և մեկ զոմբի արդեն իստեղ հա։ Բայց ոչ, թող այսպես վառվի, վառվի, պճառելի։ Եվ սպանենք սրան։ Այսպես կվերցնենք մեր վեշերը, հա։ Եթե զոմբիները էլի կսպանեն, բայց չեն սպանի, որովհետև կմեռնեն, Կվերցնենք մեր այս մի վեշերը, ինձ թվում է, ու կփախնենք ստեղից։ Բայց ուգլը հավաքելուց հետո էլի, իհարկե։ Ինձ թվում է մի 3 րոպեից արդեն անջատեմ վիդեոն, որովհետև շատ երկար կտևի արդեն։ Այս եկանդեք ու արդեն գնանք ինչ-որ, չգիտեմ, տեղ գնանք, բայց այս զոմբիներից անպայման հեռու։ Եթե դուք ուզում եք, կոմենտներում կարաք գրեք, որ ասենք միրնի դնեմ, զոմբի չլի։ Դեք մի քիչ էլ չիտերսկի կլի, բայց կարանք անենք, եթե ցանկանում եք։ Ոնց գնանք այստեղից, այսպես։ Շա։ Կարանք արդեն գնանք ստեղից, որ այս զոմբիները ուղղակի մեզ չուտեն։ Քանդենք այս ուգլը։ Ես նաև նկարում եմ Schoolboy Runaway։ Հիմա դուրս չի եկել սերիա Schoolboy Runaway-ից, բայց դուրս է եկել Car Parking Multiplayer-ից երկու հատ վիդեո։ Եթե դուք ուզում եք, անպայման մտեք, նայեք, եթե շատ եք սիրում այդ խաղը։ Ստեղ շատ մեծ շախտա կա, բայց ես ռիսկի չեմ դիմի և չեմ գնա, հաստատ։ Եկեք ես ավազամ, տեսոք։ Ու արդեն մենք կարանք մեր կռավատն ունենանք, բայց ներքևը ժելեզը կա, կարող է ռիսկ անենք, իջնենք։ Բայց այնտեղ զոմբիները շատ է, в общем, կփորենք մեր համար մենք մեր ձեռքով շախտա ու կունենանք ժելեզա։ Վեր էինք գնում չոգիկ, բայց եկանք տուպիկ, հա, նենց լավ բան չարեցինք մենք։ Ինձ թվում է հետ գնանք մեր եկած ճանապարհով, բայց ստեղ պեսոկը որ դնեմ կընկնի, չէ՞։ Նայեք, պարկուր, հոպ, դե հակ։ Եկեք քամենք հող, որ կարենանք բարձրանանք վեր, բայց այս սերիայում շատ քիչ էր ոչխարները, շատ չենք տեսել, ու նաև կենդանիներն էլ էին շատ քիչ։ Քանդենք էս հողը, որ կարենանք արդեն գնանք Շատ քիչ են կենդանիները, չեմ ջոգում, խի են այսքան քիչ։ Այս բիոմում ամենաշատն է լինում կենդանիները հիմնականում։ Ես ինչքան խաղացել եմ խաղը։ Թվում է վաղը արդեն School Boy Runaway խաղի առաջին մասը դուրս կգա։ Դե լավ, արդեն անջատեմ ինձ թվում է վիդեոն, որովհետև շատ երկար տևեց։ Իսկ դու չես մոռանում, դնում ես քո լայքը, բաժանորդագրվում ես ալիքին, սեղմում ես զանգակը ու քոմենտներում գրում ես քո կարծիքները հաջորդ անգամվա համար։ One block նկարեմ, չնկարեմ, ընկերոջս հետ խաղամ, թե մենակ գոյատևում, թե one block կամ տենց car parking, թե ինչ որ տենց խաղեր ասեք, ես անպայման կնկարեմ։ Նաև կարող եմ ընկերոջս հետ խաղալ տերիտորիա խաղը, ինչ որ տենց խաղ կա, հա։ Դե լավ, ինձ թվում է արդեն անջատեմ վիդեոն։ Free Fire-ից կարող ենք նկարել վիդեո։ Եվ մի հատ սարքենք կրավատ, հա։ Կրավատը վերցնենք, դնենք այստեղ։ Всё։ Կարամ արդեն անջատեմ վիդեոն։ Ստեսիոն, դուք գտնում եք Վահ Games ալիքում։